Քաղցրաշենի ինքնահոսֆորոքման համակարգը Համաշխարհային բանկի տրամադրած 30 միլիոն դոլար վարկով են կառուցում։ Ծրագրի համաձայն ազատ գետի ջուրը 27685 մետր երկարությամբ խողովակաշարով պետք է հասցվի Արարատի մարզի 12 գյուղի 387 հեկտար հողատարածքը ողորոքելու համար։ Կառնեցիները 3 տարի անընդմեջ իրենց ոչն են ասում նախագծին՝ նախ տարածքի էկոհամակարգը պահպանելու, ապա սեփական անջրտի հողերը ողորոքելու նպատակով։ Ազատ գետում չկա այդ քանակությամբ ջուր, որբիսի հուլիս, օգոստոս, սեպտեմբեր ամիսներին վերցվի այնտեղից 950 լիտր վարգյան ջուր այդ համակարգի համար։ Ջուրը այնքան է քչանում, որ այդ արևի շոգից տականում է, մամրակալում է, այդ կենդանիները վերանում են արդեն։ Այդ ջուրը, այդ որ ջուրը չկա, գետը ինքը իրան չի կարող պահել, այդ ջուրը ուր են տանում։ Մարդիկ կան, որ հրաժարվել են իրենց այգիները մշակելուց, իրենց խաղողի այգիները մշակելուց, բանջարաբուծությունից հրաժարվել են։ Սեփական տնամերձ հողամասերն անգամ ողորոքելու խնդիր ունեն։ Մենք ասում ենք, ինչի համար է այդ ծառը կտրում, ասում է, դե մենք շինարարությունը կավարտենք, կբերենք ծառները կտնկենք, բայց 100 տարվա պատմություն ունի այդ ծառը, 100 տարեկան ծառ եք բերելու տնկեք այդտեղ։ Գյուղացիների կարծիքն արհամարելով Ազատի կիրճում երկու շաբաթ առաջ ապրիլի 1-ից շինարարական աշխատանքներ են սկսվել։ Շինաշխատանքների ղեկավարն է ասում. առայժմ ճանապարհը լայնացնելու նպատակով ծառեր են հատում, լեռնազանգվածը քանդում, հողին հավասարեցնում եւ հարթեցնում։ Խողովակները ապա մոնտաժվել են ճանապարհի լայնացման պատճառով, ասես տեղեր եղել է մի 4 տեղ, որ ճանապարհը ընդհանուր 2 մետր է, որ սովորական մեքենա չի հետրում։ Պարզա խողովակաշար անցկացնելու համար խողովակները կտրում ենք, ճանապարհը լայնացնում ենք, գնորից մոնտաժում։ Փաստն ինքնին գառնեցիների ցասումը բարձրացրեց նախորեին 9 ժամ շարունակ գյուղացիները փակ պահեցին Երևան Գառնի Գեղարդ ճանապարհը, պահանջելով դադարեցնել Ազատի կիրճում իրականացվող աշխատանքը։ Որ նրանք են պայքարին մեզ հետ միասին։ Որ քրկին մերային ինքը։ Թողեք, թողեք դուրս։ Իշխանավորներին մենք ջիրաններից քրկենք մեր հայրենիքը։ Բողոքի ակցիան ընթանում էր լարված մթնոլորտում։ Դադարեցեք ձեր հավաքը, քանի որ դուք խախտում եք։ Ինքան քանով մարդ։ Կառնեցիները հյուրընկալ են աշխարհի տարբեր անկյուններից իրենց բնությունը տեսնելու համար ժամանած զբոսաշրջիկների նկատմամբ։ Ուզում են օտար և տեղացի հյուրերին միշտ ցույց տալու բան ունենալ, սակայն բնությունը քարուքան դանելուց հետո անապատով հպարտանալ չեն կարող։ Ամբողջ Երևանի ժողովուրդը գալիս են Գառնիի ձորում հանգստանալու։ Այդ ամառվա շոկից տապից չեն փախել գնացել Վրաստան հանգստանալու, եկել են Գառնիի ձորում են հանգստացել։ Ես էլ եմ շատ ուրախ։ Բայց հիմա որտեղ են գնալու ան։ Գնանք Վրաստան հանգստանանք։ Քաղցրաշենի ինքնահոս ոռոգման համակարգը չէր կառուցվի, եթե Նարեկ գյուղում վարչապետ Հովիկ Աբրահամյանը չունենար մշակովի հողեր։ Գյուղացիները պնդում են, ծրագիրը բխում է ոչ թե հանրության, այլ օլիգարխների շահերից։ Այս համակարգը չի կառուցվում կոնկրետ սոցիալական խնդիր լուծելու համար, կառուցվում է հիմնականում մի մարդու ցանկությունները իրականացնելու համար։ Վարչապետը ուզում է իր տարածքը ողորոքի այս մեր ջրով, շատ բարի, թող ողորոքի լճի ցենկո, մինչի սա Արարատյան դաշտավարը լճով է բավարարվում, ինքը չի բավարարվում լճով, պետք է պարտադիր գա մեր գետը վեկալի տանի։ Հովիկ Աբրամյան բերում իր տնամերձը ջրի ասավ, իր խմայա բերում, մեզի պետք է չի դուրը։ Գառնեցիները ճիշտ են անում, այլ ջուր չեն տալու։ Ոչ հաց ունեն, ոչ ջուր ունեն, ոչ աշխատանք ունեն, ոչ օբյեկտ ունեն, ոչ գործարան ունեն, ոչ աշխատատեղ ունեն, պարապ-սարապ ունեն նստած են, այդ մեջ ջուրն ա մնացել, այդ մեջ ջուրն էլ կտարի, Գառնեցիներն անուն առ անուն են թվարկում, թե ում ջրաղացին ջուր լցնելու համար է մսխվում Համաշխարհային բանկի փողերը։ Եթե ցուշեն են նարևան մեր Հայաստանը տարտգվի հեսոր մեր մանկուկերը քեքը կդրում է Իշխան Զաքարյանի ես 10 հատ տեղ չեմ տա որ տանի Գյունեն Արաստանի փելի Յա ես ի՞նչ է ժողովրդի վիճակը Կառնեցիների պայքարին ավելի ուշ միացավ ազգային ժողովի падգամավոր Նիկոլ Փաշինյանը ապա ջրային պետական կոմիտեի նախագահ Արամ Հարությունյանը Գառնեցիների համառությունը տեսնելուց հետո Պաշտոնյան տեղի տվեց Առաջարկեց, որ գյուղացիները ճանապարհը բաց են, ինքն էլ հրահանգավորում է տեխնիկան դուրս բերել Ազատի կիրճից։ Գառնեցիները սակայն չեն համաձայնում։ Նախ Ազատի կիրճից տեխնիկան դուրս է գալիս, հետո միայն բացում են ճանապարհը։
Որոնց դուրս եկեն են ցեր կմտնի։ Դեկը մտնի ավելի բան, ավելի ուրիշ ճանապարհներ կան, էլի կան ճանապարհներ։ Բայց ձեզ դուք այդ դեմ եք ընդնում ինչ մտիանեք։ Բայց ի՞նչ անեք, ասեք։ Ինչ մտնե ձեր կտրի դու։ Ինչ ծաղրում եմ ես։ Ինչ մտիանեք, դասելու խոսք է։ Դասելու խոսք է, որ ասեմ ինչ մտիանեք։ Արամ Հարությունյանը մանրամասնում էր, որ նախագիծը հանրության շահերից է բխում, բայց նյարդերը տեղի տվեց։ Ընթացակարգերը միանշանակ կարգավորվում են շմակ փորձականության մասին օրենքով։ Եվ բնականաբար օրենքի շրջանակներում այդ գործընթացները անցել են։ Եվ այստեղ այս իրավիճակում դժվար կլինի մեջբերումներ անել, դա ուղղակի պետք է ինֆորմացիա ստանալ։ Արգելի լրագրողներ ջան, ուրեմն ես մարդ Գյուղացիների պահանջը 9 ժամ անց կատարվեց, Ազատի կիրճից տեխնիկան դուրս բերվեց, գառնեցիները ճանապարհը բացեցին, խնդիրը վերջնական լուծում չստացավ իհարկե, շինարարական աշխատանքները դադարեցվեցին մինչև հաջորդ հանրային քննարկումը։ Նարեկ Գրիգորյան, Սևակ Սողոմոնյան, Առաջին լրատվական։